Սեպտեմբերի 5-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսման Պետրում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում Հանրապետության տարածքի եղանակային պայմանները կձևավորեն երկու տարբեր օդերևութաբանական երևույթներ։ Այսօր գիշերը եւ աղը մինչև կեսօր Հայաստանը կշարունակի գտնվել հարավ-արևմտյան տաքոթային հոսանքների ազդեցության գոտում։ Կեսօրից հետո այդ տաքոթային հոսանքները աստիճանաբար կնահանջեն դեպի իրենց հարավ եւ երեկոյան ժամերին արդեն կզիջեն Սերծովի կողմից ներթափանցող խոնավ օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հարաբերության տարածքում տեղումնաբեր անպամատության կուտակումներ չկան, սակայն վաղը երեկոյան առանձին հատվածներում սպասվում է ամպրոպային անպամատության կարճատև զարգացում, այսպիսով այսօր գիշերը եւ վաղը մինչեւ կեսօր Հանրապետության ողջ տարածքում կպահպանվի առանց տեղումների եղանակ, կեսօրից հետո դեպի երեկո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ-ամպրոպների ժամանակ ուժ գնացում, պոռթկումները միջով 20 մետր վարկյան արագությամբ։ Վաղը ցերեկային ժամերին այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը Հանրապետության ողջ տարածքում կնվազի մոտ 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում Հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը պետք է սպասել 8-ից 13, ցերեկը 24-ից 28 աստիճան տաքություն։ Կոտայքելեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 7-ից 12, ցերեկը 23-ից 27, նախալեռնային հատվածներում գիշերը 16-ից 18, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը պետք է սպասել 8-ից 13, ցերեկը 22-ից 27 աստիճան տաքություն։ Լոռիում այս գիշեր կանխատեսվում է 9-ից 14, ցերեկը 22-ից 26, Տավուշի մարզում պետք է սպասել 12-ից 17, ցերեկը 27-ից 32 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 7-ից 12, ցերեկը 22-ից 25, նախալեռնային հատվածներում գիշերը 16-ից 18, ցերեկը 29-ից 34 աստիճան տաքություն։ Արարատի մարզում գիշերը կանխատեսվում է 19-ից 22, ցերեկը 33-ից 35, Արմավիրում գիշերը պետք է սպասել 17-ից 20, ցերեկը 33-ից 35 աստիճան տաքություն։ Հայաց զորի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 9-ից 11, ցերեկը 24-ից 26, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 17-ից 19, ցերեկը 33-ից 35 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 16-ից 21, ցերեկը 29-ից 32, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 13, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Երևանում այսօր գիշերը եւ վաղը մինչեւ երեկո սպասվում է առանց տեղումների եղանակ, ուշ երեկոյան քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, երեկոյան նաեւ սպասվում է քամու ուժ գնացում մինչեւ 18 մետր վարկյան արագությամբ։ Այս գիշեր մայրաքաղաքում սպասվում է 19-ից 21, ցերեկը 32-ից 34 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։